Պարոն Վարդանյան, իսկ այդ մոդուլային մանկապարտեզների շահագործման արձագանքներ ունենք։ Այսինքն նկատի ունեմ խոսել ենք տնօրենների հետ։ Ինչքան խոսել ենք, պարոն վարչապետ, որևէ բացասական արձագանք։ Հիմա դուք ինչքան ա, որ արդեն մի տարի կա։ Մեկ տարի ա, պարոն։ Ինչ կարծիք եք հիմա այս շենքի պայմանների մասին։ Կարծիքս երախտապարտ ենք մեր Չէ, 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 կառավարությանը, պարզ ա, այդ չենք որ կներեք, մեծ ձեր ազգանունը ի՞նչ ա։ Ղազարյան։ Տիկին Ղազարյան, մենք ուրիշ խնդիր ենք ուզում լուծենք։ Ուզում ենք հասկանանք, մենք հիմա տարբեր տեղեր, տարբեր նախագծերով մանկապարտեզներ ենք անում։ Ուզում ենք հասկանանք մեր ունեցած ամենալավ նախագիծը որն ա, ամենահարմարը որն ա հետագա շահագործման համար եւ այլն եւ այլն, որ շարունակենք տենց անել, որովհետեւ այսինքն տենց մեզ ավելի հեշտ ա, որ ասենք մանկապարտեզ նկատի իմանանք, որովհետեւ տարբեր են նախագծերը, չգիտենք միտեղ ու մենք մտածում ենք, որ երեխեքի համար մի հարկանին ավելի բան ա, էլի, հիմա երկու հարկանի երեխա ա, բարձրանալ կա, իջնել կա, մի հատ աչքը են կողմ թեքեն, հանկարծ Աստված չանի երեխա ա, աստիճան ա եւ այլն։ Հիմա ուզում ենք հասկանանք այս նախագծով ձեզ որպես մոռացեք, որ այդտեղ վարչապետ կա, փոխվարչապետ կա, նախարար կա, մարզպետ, համայնքի ղեկավար, քաղաքաշինության կոմիտե, պաշտոնյա, խոսում ենք ուղղակի։ Այս նախագծի հետ կապված ինչ դիտողություններ ունեք։ Չունենք նախագծի։ Հարմար ա աշխատանքի Շատ համար։ Հարմար ա եւ աշխատանքի, եւ երեխաների համար։ Ձմեռը տաքանում ա նորմալ։ Ձմեռը տաք ա, ամառը շատ շոգ չի, ըստ իրա կառուցվածքի։ Իսկ խոհանոց, չգիտեմ, տարբեր կազմակերպչական հարցեր, դահլիճ եւ այլն։ Ամեն ինչ նորմալ ա։ Փոքր-ինչ արձագանքի դեպքում ունեցել ենք անմիջապես պատասխան, ամեն Իսկ իսկ ինչ ա եղել, որ շտկվել ա։ Չէ, ասենք ինչ որ մի բան, եթե պակասել ենք ունեցել, Չէ, չէ, ես նկատի ունեմ նախագիծը, նախագիծը հետ կապված ոչինչ չի եղել։ Այսինքն շենք էս կառուցվածքը, որ ստեղից մտնում ենք, ստեղից դուրս ենք գալիս, դուռը սենց ա բացվում եւ այլն եւ այլն, տանիքը, դուռը, մուտքը, ելքը, խաղահրապարակներն օգտագործում եք, լավ ա, հարմար ա։ Յուրահատուկ։ Պարոն վարչապետ, ես կառաջարկեմ փոփոխություն անենք նախագծի մեջ, էլի մի հարկը պահելով, այս հատակագծումը ֆունկցիոնալ տեղաբաշխվածությունը էլի պահենք, բայց փոխենք բանի քարի կամ երկաթբետոնե կոնստրուկցիայով։ Որ էժան լինի ավելի։ Մի քիչ կէժանանա, մոտ մի 20% ավելի էժան կլինի։ Եվ այս շահագործման ընթացքում կարող է տնօրենի կամ ոչ մասնագետների համար տեսանելի չէր, մեր համար, քանի որ ինքը մետաղական կարկասով է, մետաղական կոնստրուկցիաներով է արված, որպեսզի ավելի սեյսմակայունություն ունենա։ Բայց մետաղը ունի ջերմային ընդարձակման մի քիչ մեծ գործակիցի տարբերություն այլ նյութերի։ Ջերմային ընդարձակման ժամանակ ինքը բան ա լինում, այս վերևի հատվածներում, երբ որ տաքանում ոսա միկրո ոչ կոնստրուկտիվ բնույթի, այսինքն հարդարման վրա միկրո ճաքեր կարող է առաջանան։ Հիմա եթե մենք փոխենք դա համ կէժանանա, համ այս խնդիրը կլուծենք։ Դե միկրոճաքերը քարի շենքում էլ են լինում, հարցը չի, բայց եթե եզրակացություն ունենա, որ դա տարբերակը անենք, այսինքն նախագծի խնդիրն է եւ արագության խնդիրն է, որ արագ կարողանանք բան անենք։ Դե երեխեքին չխանգարենք, մեր տեսած նույն նախագիծն է։ Բա որ դենք Հա, բակային հատվածն է, հա։ Նկատի ունեմ սենց նախագծեր, մենք արդեն քանի տեղ գիտենք այս նախագիծը, էլի, համարյա անգիր չէ, բայց լավ գիտենք։ Իմիջիայլոց դա նորմալ բան է, պարոն Խաչատրյան, եկեք տեղ չմնաք։ Այսինքն շենքերի պրոյեկտների հետ կապված անանուն հարցումներ անելը, ինֆորմացիա հավաքելը, որ մարդիկ չկաշկանդվեն, եթե ինչ-որ մի բան են անում։ Ստեղ գիտեք, պարոն Վարդանյան, ես անկեղծ ասեմ, իրա գունային լուծումները եւ այլն եւ այլն, ասենք հիմի հեռվից գալիս եմ, չէ, սենց տների արանքով այս շենքը մտնում է աչքդ ու շատ մթնոլորտ է փոխում։ Այսինքն սենց նյուանսներ կա, մենակ ինքը բանը չի, էլի, մենակ գինը չի, այն չի։ Իմ վախեցածն են, իմ մտավախությունն են, որ մենք ասենք դարձնենք մեզ քարի տենց հայտնի այդ բաները։ Չէ, լուծում է առաջարկում պարոն Վարդանյանը։ Քարը կոնստրուկցիոն է ասում, երեսապատում դրսից այդ պալիկաբոնդը, որը որ նաև Հետակայուն ալիկապոնդը։ Նկատի ունեմ մեր բոլոր նախագծերում գեղագիտությունը, այսինքն կա բանը, ճարտարապետությունը, կա բանը ինժեներիան եւ կա գեղագիտությունը, էլի գեղագիտությունը։ Պարոն վարչապետ, հիմա որ գնանք Վարդենիկի մանկապարտեզը, այնտեղ քարից սարքած է, բայց ալիկաբոնդով ու լրիվ էս։ Բայց այս նախագիծն է։ Չէ, չէ, շատ լավ։ Էլի նույն ձևով գունային գեղեցիկ դիտումներով ստանալ։ Էս էլ է շատ հարմար, երեխու ընկնել կա, բան կա, վազել կա, այսինքն անձնակազմի համար է, համոզված եմ, ստեղ պակաս լարվածությամբ եք աշխատում, որովհետև հիմա երեխա մի հատ էլ կընկնի, փափուկ բան է, էլի առանձնապես մեծ խնդիր չի։ Բայց մանկապարտեզի բանը ինքը ամբողջ բոլոր լուծումները տված է։ Այս բանը։ Այս նախագիծը հայաստանյան նախագիծ է, հա։ Հա։ Առավել ևս։ Պարոն վարչապետ, կհիշեք Արենիում մանկապարտեզ։ Որը։ Արենիում, հա։ Եթե կհիշեք, ինքը գրեթե նույն կառուցվածքն էր, խմբասենյակների մասը։ Ամեն մեկը առանձին դուրս էր գալիս։ Հա, բան էր, չէ, բարեգործական հիմնադրամ էր։ Շատ լավ։ Սուս եք, երեխեք քնած են այստեղ։ Դահլիճ, այո։ Դահլիճները լավ է, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպես։ Հաճելի է աշխատվում այս մանկապարտեզը։ Եղել է գյուղում նախկինում մանկապարտեզ։ Չի եղել, առաջինն է մանկապարտեզ։ Բանից չի ունեցել մանկապարտեզ։ Գյուղը հիմնադրման օրը։ Իսկ ե՞րբ է հիմնադրվել գյուղը։ Շատ վաղուց։ 828 թվական։ Հա։ Դե էլ է էլի բան, ախր ոնց կարա տենց բան լինի, գյուղը չի ունեցել մանկապարտեզ։ Եվ բոլորովին չունեցել։ Դե փաստորեն Բերդկունքն էլ չի ունեցել, Ծովասարն էլ չի ունեցել, հա։ Շարունակ Աստվածովի երեխան զրկված ա եղել, այն ինչը որ հիմա կարելի է։ Մենք ենք զրկված եղել, մենք չենք նկատում դրա արդյունքում մենք հիմա ինչերից ենք զրկված։ Հայաստանի Հանրապետությունը, որովհետև կրթության մարդկանց կրթության իրավունքը չի իրացվել, պետության զարգացման արգելակ է դա։ Ու մեր մոտեցումն է նա, որ մենք հիմա ավելի շատ ենք այդ ուղղությամբ գնալու, մենք հիմա մանկապարտեզին վերաբերվում ենք որպես լիարժեք կրթություն։ Հիմա մանկապարտեզային այն մեր տրամաբանությունը մենք կտեղափոխենք մսուր, իսկ այստեղ իհարկե այդ տարիքի երեխեքի համապատասխան չեմ ասում, որ հեսա բերելու ենք, բան անենք, ֆիզմաթով երեխեքին ճնշենք, բայց իրանց տարիքին համապատասխան, որ իրան նայենք որպես կրթության բան։ Իմիջիայլոց այդ պահանջարկը միշտ եղել է, որովհետև Հայաստանում բազմաթիվ ընտանիքներում, այն բանի մասը ասում եմ, ես էլ ասեմ, եղել է, որ երեխեքին 4 տարեկանում, 3 տարեկանում տառ են սովորեցրել, գումարում հանուն են սովորեցրել, բանաստեղծություններ են սովորեցրել, այդ եղել է ու նկատի ունեմ այդ ժողովրդական պահանջը եղել է, էլի, որ մանկապարտեզ ուղղակի բան չի։ Ու էդ էլ է, պետք է մենք այդ բաներին ուշադիր լինենք։ Մարդիկ, այսինքն մարդիկ եթե անում են, նշանակում է պետությունը ինչ որ ձևով պետությունը չի անում, դրա համար են իրանք անում, չէ՞։ Դե դա մենք նոր ենք չափորոշիչ ենք ընդունել, բան ենք արել, բայց չափորոշիչ եղել է մեր մոտ Դե նախադեպ։ որոշակի բաներ եղել են, ծրագրեր, բոլոր Բարև ձեզ։ Դե ամեն դեպս այդ հայեցակարգով գնում ենք առաջ։ Լավ է երեխեքի առողջությունը։ Հա։ Լավ։ Հա, նայենք բա։ Բարև ձեզ։ Համով ճաշեր եք եփում երեխեքի համար։ Իսկ հարմար է աշխատել խոհանոցում։ Այստեղ ինչ եք պահում։ Ա, կարտոֆիլ։ Բոլորը տեղական, չէ՞։ Բայց գազար էլ ա աճում այստեղ։ Գազար, հա? Մարտունին գազար էլ ա աճում։ Շատ լավ։ Ամեն դեպս հետաքրքիր կլինի, ես նույնից մի հատ էլ քարից տեսնել, տենալ ինչ ա ստացվում, ինչ ա ստացվել։ Արդեն կա պլանում։ Այո, պլանում կա, պարոն վարչապետ, բայց ֆասադները, ճակատները, էլի էս նույն գույների մեջ։ Հա, հա, այդ լավ է։ Սա էլ վացկապին, հա, պարոն վարչապետ։ Էլի տեխնիկայով հագեցած, չէ՞։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հարմար է աշխատել։ Գլխարկը տվեք ինձ։ Հա? Ապաստան էլ ունենք նայելու։ Էս մի հատ ներքևն էլ նայեմ գամ։ Այս նախագծերը չկա տես ենթակառուցվածք, որ չկա։ Տեսել է անձրևի բաներն, հա։ Հա։ Այդ կարևոր է։ Ահա, ստացվել է մանկապարտեզը։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Բա ինչն ա որ չի ստացվել։ Պարոն, Ինչն ա որ չի ստացվել։ Ես եմ Գիտես ինչն է ստացվել։ Ջրամբարն է կարևոր։ Դե հա, այդ նույն ջրա Ամենակարևոր անցյալ տարի պետք է եղել։ Այս տարի է։ Այդ նույն ջրամբարն է, թե ոչ։ Աստղաձորի ջրամբարն Հա, է, ճիշտ է։ պրոցեսի մեջ է։ Հա, Աստղաձորի ջրամբարը մենք ենք հայտարարել, որ պետք է սարքենք։ Խոստված է, ցավը տանի։ Պետք է սարքենք, պետք է սարքենք։ Շնորհակալ ենք Ես ձեզ ամեն ես ձեզ մի բան ասեմ, ժողովուրդ, նկատի ունեցեք հետևյալ մի բանը։ Ընդհանրապես, ով որ շինարարության մեջ կա, ինքը շինարարությունը պարզ բան չի, բայց դուք հաշվի առեք, որ մենք Հայաստանում տասնյակ տարիներով, օրինակ, մետրո չենք կառուցել, տասնյակ տարիներով ջրամբար չենք կառուցել։ Հենա Վեդեի ջրամբարը մինչև արինք պրծանք այստեղներս հասավ։ Այսինքն շինարարությունը ճիշտ է, Խորհրդային Միության ժամանակ շատ ակտիվ շինարարություն ա եղել և ջրամբարի, բայց մի բան որ չես անում։ Ամենասակավն եղել մեր Չէ, չէ, ուրիշ բան եմ անում, որ մի բան չես անում, մոռանում ես անելու ձևերը։ Հիմա երբ որ նորից գալիս է ծրագիր, հնարավորություն եւ այլն, սովորում ես նաև։ Ասենք համոզված եմ, ձեր մեջ արհեստավոր մարդիկ էլ կան, էլի, որ արհեստը չանես, արհեստը չանես, ամեն ինչն է տենց, արհեստը, երաժշտությունը, ամեն ինչն է, գիտությունը, որ երկար ժամանակ չես անում, Ինչ որ մի բազային կա, որ գիտես, բայց հետո շինարարության նյութերն են փոխվում, տեխնոլոգիաներն են փոխվում եւ այլն։ Այսինքն ջրամբարների նախագծերը, որ մի քիչ ձգձգվում է եւ այլն, երբեմն ջրի հաշվարկի հետ կապված են խնդիրներ առաջանում, որովհետեւ կլիման փոխվում է։ Մենք մի տեղ ունեինք, որ որոշել էինք, որ ջրամբար անեինք, որովհետեւ խորհրդային միության ժամանակներից այդ նախագիծը կան։ Ճիշտ է, հիմա չեմ հիշում որտեղ է, բայց հետո ջրերը հաշվեցին, տեսան ջրերը այնքան պակասել է, որտեղ ջրամբար սարքենք, չի լցվի ջրամբարը։ Այսինքն ամբարտակը կսարքենք, ջուրը չի լցվի։ Ամենասակավ ողն է ջրի։ Ես ձեզ ուզում եմ էլի մի բան ասեմ։ Ուրեմն որևէ առաջիկա 5 տարվա ընթացքում ջրային հարցերը մեզ համար լինելու են առաջնահերթություն, որպեսզի մենք դուք բան անեք, դուք պատկերացնեք, թե մենք ջրի հարցերը ինչքան ենք կարևորում։ Ես ասում եմ, որ ոնց որ նախորդ 5 տարում առաջնային հարցերից մեկը եղել է խաղաղությունը, հիմա հաջորդ 5 տարում առաջնային հարցերից մեկը լինելու է ջուրը։ Ու ես ձեզ մի բան ասեմ, ինձ համար ամենացավալի արձանագրումն է, որ հանրապետությունում մի բնակավայր մենք չունենք, մի բնակավայր, որտեղ ջրային հարցերը, որտեղ ջրի հետ կապված խնդիր չկա։ Բոլոր մեր բանում համայնքներում ջրի հետ կապված խնդիր կա։ Լավ լուրը այն է, որ մենք մեր լեռնաշխարհում ջրային ռեսուրսներ ունենք, բայց մենք պետք է կարենանք հավաքենք ջրային ռեսուրսները, ճիշտ կառավարենք եւ էդ էլ ասեմ, որ էդ էլ ասեմ, ես գլխից ասեմ, որ մեր բաները դաշտեր ջրելու, այգիներ ջրելու ձևերն էլ պետք է փոխվեն, որովհետեւ այդտեղ էլ ջրխնայող տեխնոլոգիաներ կան եւ մենք այդ բոլոր հարցերով միանշանակ վստահ եղեք մեր հարգելի գյուղացիների կողքը, ֆերմերային տնտեսությունների կողքը կանգնելու ենք եւ մենք այո, եւ ջրամբարների նախագիծը իրականացնելու ենք։ Հիմա փառք Աստծո, Վեդի ջրամբարը ավարտեցինք, բախտներս է բերեց, այս տարի ջրառատ եղավ։ Պետք է ինքանի 2 տարում պետք է լցվեր։ Հիմի հույս ունեմ, որ այս տարի արդեն ահագին տեսանելի լցվածություն կապահովենք, այնպես որ մենք ոչ մի բան չենք մոռացել, եմ ասում։ Այս գյուղը մի ջրի խնդիր եւ ունենք, որ ոչ թե միայն ոռոգման, այլ ունենք խմելու ջրի։ Գիտեմ, գիտեմ, Թաղամաս մենք ունենք, թաղամաս Ձորի թաղ, հեսա մեր վարչական տարածքի ղեկավարը լավ գիտի, Ձոր Անկեղծ եմ ասում, կարակ չասեք։ Ես գիտեմ, որ հանրապետությունում տենց բնակավայր չկա, որ համ ոռոգման, համ ընդ որում մենք բնակավայրեր ունենք։ Մենք բնակավայրեր ունենք, որ խմելու ջրով ինչ որ բան են, ծառ են ջրում կամ բան են անում, եւ էս էլ լրացուցիչ պրոբլեմ է դառնում, որ խմելու ջուրը ավելի դեֆիցիտը սրվի։ Բոլոր տեղերում պետք է համ ոռոգման ջուրը լինի, համ բանի խմելու ջուրը լինի, որովհետեւ մինչեւ երկուսն էլ չկա, պրոբլեմը լուծված չի, որովհետեւ եթե խմելու ջուրը կա, ոռոգման ջուր չկա, խմելու ջրով մարդիկ ոռոգում են անելու, խմելու ջուրը չի հերիքելու։ Շատ պարզ տրամաբանություն է, բայց էլի ուզում եմ, իմ խնդրանքը ինչ է, որ երկու բան հաշվի առնեք։ Առաջինը, որ ջրամբար եւ այլը, այն այդ հմտությունը չի կորսվել, բայց հմտությունը, վարպետությունը Հայաստանի Հանրապետության շինարարական նվազել է այդ գործերը անելու եւ նախագծումից սկսած, եւ երկրորդն էլ գործնականում մենք ամբողջ հանրապետության, չեմ չափազանցնում, ամբողջ հանրապետության ջրային համակարգը պետքա փոխենք։ Այս ընթացքում իհարկե արվել են աշխատանքներ, բայց այդ աշխատանքը Ներողություն էլի խնդրում եմ, դուք մեր գյուղի համար շատ բան եք արել։ Առաջինը, մոտ մի 6 կիլոմետր ջրատար կալոններ են դրվել։ Ժամանակ ող կանդարի դրան։ Ես 3 օր ջուր չէի կարող ասել դա, բայց հիմա այսօրվա դրությամբ ջուրը տալիս է ջրբաժը։ Վարկանական ասնում է իմ հողը։ Երկրորդը, մեր գյուղը, ուրեմն ներքին ջրի բան կար, խնդիր կար։ Այդ ընդհանուր ցանցը փոխվել արդեն։ Երևակայի թվով մի 2 կամ 3 հատ է մնացել։ Դե լավ, Մենք շնորհակալ դե ենք փառք պարոն Աստծո։ Փաշինյան, ձեր կառավարությունից, ձեր գլխավորությամբ, մեր մարզպետի գլխավորությամբ։ Չէ, դե նկատի ունեմ ինչ տեսեք ժողովուրդ, ես հիմա ես ձեզ անկեղծ ասեմ, չէ, հիմի նաև անեկդոտի մակարդակի էլ քննադատության մակարդակ էլ մենք էլ բան ենք անում, որ այդքան ճամփա ենք սարքում, ասենք ես, բայց այդքան սարքում ենք, սարքում ենք ժողովուրդ ջան, բայց Մեր էլ գյուղ ասենք եղել քաղաք, պարոն վարչապետ։ Չէ, չէ, բայց մեկը Հավատա, իրոք քաղաք եղել։ Լավ դե։ Լուսավորություն եկել, կալոտներ տրվել, մանկապարտեզ պատմության մեջ գոյություն չի ունեցել։ Դες 100 տարի։ Ես Ռուսիան էլ ինչ Ռուսաստանի Դաշնությունից զավոդ են ներգուց այստեղ այդ Պագրիշկե խաղալու բան է, վերամշակում ենք Պագրիշկը, հին Պագրիշկը։ Լավ գործ է։ Հայաստանում չկա։ Մենք ուզում ենք դա թափոնների վերամշակման գործը։ Հա, հենց այդ էլի թափոնների Ինչ ա պետք անել։ Մեզ ինչ որ մի բանով մենք բերել ենք ստեղ ռաստամոշկեն, մեզ մենակ 3 միլիոն կես ռաստամոշկ է։ Ձեր կարծում եմ, չէ, ինձ թվում է ճիշտ կլինի մի հատ մի բան ասեք, բայց խնդրում եմ ճիշտ թիվ ասեք։ Մոտավորապես ինչքան ներդրում եք պլանավորում անեք։ Մոտավորապես մենակ զավոդը 120,000 դոլարի բան է։ Հա։ Հա։ Ու դե այդ ընթացքում հիմա չեն կարա բան անենք, բայց ընթացքում կերևա թե ինչ պիտի անենք։ Հիմա Հայաստանում չկա, մի հատ կա Բայց եթե կներեք, էլի Ռուսաստանից եք բերել, ինչ ռաստամոշկ կա։ Բան, այնտեղ ԵԱՏՄ-ի անդամ ենք, ինչ Հա, դե ռաստամոշկ։ 3 միլիոն բան են արել, որ պիտի Արձակուրդ չեն, այս երևույթին այլ բանի վճարի են։ Ռաստամոշկա չկա, Ռուսաստանից մենք չունենք ռաստամոշկ։ Ռաստամոշկ ասի։ Հենց այդ է էլի խնդիրը էս է։ Մի հատ խնդրում եմ, հետաքրքրվեք էլի։ Այդ շատ լավ։ Շատ լավ բան է։ Հետո ինչ եք անելու դա։ Այն պոլերը, որ ռեզնից պոլերը, որ սարքում ես դետսկի պլաշատկը, այդ դա արդ բանն է։ Այսինքն արտադրություն էլ եք դնելու։ Այդ կրոշկին, ռեզնից կրոշկին Հայաստանում չկա, Կիրովականում աջակցենք, աջակցենք, եղբայր, մենք ուզում ենք աջակցենք, ինչքան շատ։ Էսա իմ օգնական ձեր տվյալը, բայց ես ձեզ այս գլխից ասեմ, այդտեղ մաքսազերծման հարց չկա, որովհետև մաքսային սահման չկա Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, եվրասիական։ Հենց այդ է էլի բանը, Ու գնամ էլի, ու գնամ, որովհետև ծրագիր ունենք։ Համեցեք, Ուրեմն մենք այդ վիճակի տարածք ունենք, էդի պապենական եկել է, բայց այսօրվա դրությամբ տրված է Գեղովիտ գյուղին։ Գեղովիտ գյուղի պետք է տանա վարձա, որ էդա մեր տարածքը քաղեն։ Պետ, բան մեր գյուղատարածքը պետ ոնց է, պետք է դառնա պետ Պետական է, կառավարության է, հա, կառավարության։ Մեր գյուղի տարածքը Քանի հեկտար է։ Հա, հեկտար է, արոտավայրերով, արոտավայրերով։ Ինչ եք անելու տեղ։ Ներդրումային ծրագիր բերեք դնենք։ Ասեք, քանի գլուխանասուն եք։ Ոնց որ սա գյուղերն է սեփականաշնորհված, թող մեր հողն է սեփականաշնորհված։ Չէ, դե դա ֆոնդային պետական հող է, ոնց կլինի։ Հայաստան ասում ոնց պահեմ, պարոն Փաշին։ Դե ասում եմ, ներդրումային ծրագիր բերեք, օգնենք, աջակցենք, պահեք։ Բայց քան ծրագիր ենք անում, խելացի անասնագոմ, այդ տոհմային անասուն, էս, էն, էն, մենք ծրագրից օգտվեք, այդ էլ ներդրումային ծրագրի շրջանակներում տանք, տարեք, պահեք։ Լավ։ Գնացեք, գնացեք։ Ժորժ ջան, ուշանում ենք, էլի կներեք։ Հա ջան։ Հարց խնդրեմ, էլի։ Եղբայր, հեշտ հարց տուր, շուտ պատասխան։ Կարճ, երևի այդ հարցերս բազմիցս տված կլինեն, էլի, ուրեմն Համակին 93 թվականից ձեռք բերված է աճուրդ վաճառքի հողերի վրա, արտադրական տարածքների վրա։ Տուն ենք կառուցել, էժան, չենք ունեցել տնամեր։ Տոմենակ ձեր համայնքը չի։ Հիմա երկու տան համար մի տունը պիտի վաճառենք Ինչքան փող ա նստում։ Հազար դրամը ինչքան է քառակուսի մետրը կան, բայց ընդհանուր գումարը մոտ 7 միլիոն փող է կազմում։ Ինչին, քանի քառակուսի է տունը։ Մենակ տունը չի, հողամասի իմ անձից չեմ խոսում։ Չէ, չէ, պարզ է, ուզում եմ հասկանամ ինչքան է։ Մոտ համարյա 1000 մետր, ասենք, երկու եղբոր, այտենց վախտին աճուրդ վաճառքով ձեռք ենք բերել, հիմա կրակն ենք ընկել դրա ձեռը։ Լավ, մի հատ հասկանանք, մենակ ձեր գիտեք ինչքան շատ պրոբլեմ կա։ Հաստատ շատ-շատ գյուղացիներ կան, Երևանում էլ կա, մենակ ռայոնում չէ, Երևանում էլ։ Եղբայր, բարև, բայց շնորհակալ եմ, ասեք, եղբայր։ Պրոստո 6000 հոգու խոսք եմ փոխանցում ձեզ։ Խնդրում եմ, մի հատ Վերին Գետաշեն գյուղի ճանապարհը վերանայեք։ Ուղղակի մեծ խնդրանք։ Կսարքենք, բայց չկա մեր ծրագրերի մեջ։ Վերին Գետաշեն ճանապարհը սարքած չի։ Գնայինք, գնայինք։ Եղբայր, բայց ուշանում ենք, կներես էլի։ Պարոն Փաշինյան, կարելի է ձեզ մի հարց խնդրեմ։ Եղբայր, ուշանում ենք էլի, Ժամանակ ամենաշատ մեզ ձայն է տարել եք Վերին Գետաշեն գյուղից։ Ինչ-ա պետք Խնդրում եմ, Վերին Գետաշենում մի հատ մտեք, տեսեք, կարում եք դուք ձեր մեքենայով հասնել Վերին Գետաշեն։ Չկա ասֆալտ, ոչ մի տիպի ճանապարհ չկա։ Եղբայր, ճանապարհի հարցը արդեն լուծված ընդդիմադիր ժամանակ Վերին Գետաշենից։ Ճանապարհների հարցը լուծված հարց է, կամվերի դրած, հերթով սարքելով։ Եկեք տեսեք, ինչա կատարվում Վերին Գետաշենում։ Կգանք, կգանք։ Քիչ ենք սարքել։ Պարոն վարչապետ, այնտեղ մի Պարոն Փաշինյան, դրացիր ծրագրի մեջ։ Հա։ Գնացել է, այս առաջի այդ բանը 27 թվականին անել են։ Ընդհանրապես ճանապարհ չենք սարքել Վերին Գետաշեն։ Վերին Գետաշեն գյուղը երևի Հայաստանի ամենահին գյուղերից է, որ երրորդական ու չորրորդական փողոցներն էլ է ասֆալտապատված։ Դա միջհամայնքային Շնորհակալ եմ, եղբայր։ Եղբայր, արդեն գնում եմ։ Եթե թուղթ ունեք, տվեք։ Ուշանում ենք էլի, եղբայր, արդեն։ Թուղթ ունեք, տվեք։ Չէ, թուղթը չէ, ստեղ ուղղակի նայեք ու կնա։ Ինչ ա գրած։ Անցած անգամ որ տեսանք, ես մեր գյուղն եմ, 8 երեխու հայրն եմ ես։ Գեղարքունիքի մարզի ավազան, Արփունք, դուք ուրիշ ծրագրից եք էլ ուրիշ գյուղ չունենք։ Թողեք, թողեք, էս ուրիշ բան է, էս ուրիշ ծրագիր է, նայեք։ Էս ինչ ա, չեմ հասկացել։ Էս մեր սահմանամերձի ու առանձին բնակավայրերում տուն կառուցելու 16 միլիոնի ծրագիրն է, բան վարչապետ։ Հա։ Էս սրանից չեք դուք օգտվելու։ Հեսա կառավարությունը որոշում է։ Կասի, կառավարությունը, լսի, կառավարությունը Էլի կա Մարտունի։ Հա, շատ լավ։ Շատ լավ։ Գնաց։